Ողջույն բոլորին։ Հուսամ լավ եք եւ առողջ։ Այսօր ձեզ համար պատրաստել եմ մի շատ հետաքրքիր թեմա, մի շատ արդիական թեմա, որը որ շատ ակտուալ է նաեւ այս կորոնավիրուսի հետ կապված։ Այսօրվա իմ թեման սթրեսն է։ Այսօր խոսելու ենք սթրեսի, դրա հետևանքների, դրա առաջացման պատճառների, դրանք կանխարգելելու միջոցների, ինչպես նաև ձեզ եմ ներկայացնելու կանադացի և իսպանացի գիտնականների խորհուրդները, առաջարկները տեսականորեն, ինչպես նաև գործնական, և ինչպես կարող եք անել տան պայմաններում, որպեսզի ազատվեք սթրեսից կամ հավանականության դեպքում շատ քիչ սթրեսներ ապրեք։ Մենք առօրյայում գրեթե ամեն օր բախվում ենք տարբեր իրավիճակների, որի ընթացքում անընդհատ մեզ թվում է, թե մենք սթրեսի մեջ ենք, լարված ենք, հոգնած ենք, մեզ հանգիստ ա պետք, մեզ ինչ-որ մի բան ա պետք։ Սթրեսի մասին առաջին անգամ իմացել են 19-րդ դարում, իսկ մինչ այդ տարբեր իրավիճակներին, տարբեր այսպիսի լարված սիտուացիաներին տարբեր անուններ են տվել, հուզական, կամայական հուզականություն եւ այլն, անհանգստություն, անհարմարվողականություն, եւ միայն առաջին անգամ Քենենը 19-րդ դարում առաջ է քաշել սթրես բառը, որը անգլերեն բառ է, հայերեն թարգմանաբար նշանակում է ճնշում։ 20-րդ դարի 30-ական թվականներին կանադացի գիտնականները հավաքել են, հավաքագրել եւ մեզ են ընծայել, նվիրել շատ տեղեկություններ իրականում սթրեսի մասին, դրա հետևանքների մասին, ինչպես նաեւ դրանց ազատման, դրանցից ազատման եւ շրջանցման միջոցների մասին։ Ինչ է իրենից ներկայացնում սթրեսը։ Հայերեն բարերով ասած, դա հոգեբանական ցավ է։ Ինչպես եւ մատդ կտրում ես, ցավ է զգում, արունահոսում է, ցավ է զգում, նույնն էլ սթրեսը։ Երբ դու սթրեսի մեջ ես, զգում ես ցավ։ Դա ոչ ոք չի տեսնում, տեսանելի չէ, սակայն դա դու զգում ես։ Եվ եթե դա շատ ուժեղ է լինում, տեսնում են նաեւ մյուսները քո դեմքի արտահայտությունից կամ քո դիրքից։ Հիմա կան սթրեսներ, նախ ասեմ, որ կան սթրեսներ, որոնք դրական ներգործություն ունեն մարդկանց վրա։ Սթրեսի փոքր չափաբաժինը շատ դեպքերում ինչ-որ չափով ցանկալի եւ ընդունելի է, ինչպես նաեւ արդյունավետ է։ Օրինակ, քնությունից առաջ պետք չի շատ սթրես տանել, սակայն մի փոքր անհանգստությունը չեր խանգարի, որպեսզի ավելի մտքերդ հավաքես եւ դու կենտրոնանաս քնության թեմաների վրա։ Հիմա ինչ հետևանքներ կարող են ունենալ սթրեսային իրավիճակները եւ ինչ վատ հիվանդություններ կարող են մարդիկ ձեռք բերել սթրեսներից։ Սարսափելի է, միջև ընդհուպ մահ կարող է տանել սթրեսը։ Սթրեսի պատճառով մարդիկ կարող են տարբեր նոպաների մեջ ընկնել, կարող են շատ տարբեր հոգեբանական հիվանդություններ ստանալ։ Շատ են սրտի կաթվածից մահացության դեպքերը, որի պատճառը եղել է հենց սթրեսը, ինչպես նաև այս վերջին տասնամյակներում շատացել են մարդկանց մոտ խոցերի թիվը, որի հիմնական պատճառը մարդիկ բացատրում են սթրեսների առկայությամբ, ինչպես նաև սթրեսների ապրումակցումով։ Սթրեսը, ինչպես ասացի, կարող է լինել դրական եւ բացասական։ Դրական սթրեսը էուստրեսն է, բացասական սթրեսը դիստրեսը։ Այսօր կցանկանայի, մի բան մոռացա ասեի, Harvard-ի համալսարանի հոգեբանների կատարած փորձը, որի արդյունքում հետազոտվող մարդկանցից 99%-ը սթրեսային իրավիճակում է գտնվել, ինչ են բացահայտել Harvard-ի համալսարանի հոգեբանության գիտակները։ Նրանք ասում են, որ օրվա մեջ, 24 ժամվա մեջ, եթե հաշվի առնենք, որ մարդը 8 ժամ քնի շրջանում է գտնվում, մնացած ընթացքում գոնե 3-4 անգամ մարդ ենթարկվում է սթրեսի։ Հիմա գիտնականները, նույն Harvard-ի համալսարանի գիտնականները պարզել են, վերցրել են մարդկանց, մարդիկ, որոնք ունեն ընտանիք, այսինքն ունեն շատ հոգսեր, ունեն շատ ավելի շատ ֆինանսապես ծախսերի տեսակով ավելի շատ խնդիրներ ունեն, եւ մարդիկ, որոնք միայնակ են ապրում,
Ուրեմն ստեղծել են տարբեր իրավիճակներ, որտեղ կարող են տեսնել, թե ինչպես են դրսևորում մարդիկ, որոնք ապրում են միայնակ, եւ մարդիկ, որոնք ունեն մեծ ընտանիք եւ շատ հոգսեր։ Հոգեվաններին հաջողվել է պարզել, որ այդքան էլ մեծ տարբերություն չկա, երկուսն էլ ապրում են բավականաչափ ստրեսային կյանք։ Մարդ ով մենակ է, անընդհատ բողոքում է, որ չունի սա, չունի նա, միշտ մենակ է, անգամ բողոքում է, որ արևը, հարցվողներից մեկը բողոքել էր, որ արևը իր բալկոնի վրա ավելի քիչ է ընկնում, որովհետև տիեզերքը մտածում է, որ ինքը մենակ է, ու իրեն ավելի քիչ արև ու ջերմություն ա պետք, շատ հետաքրքիր բացատրություն, իսկ մարդը, որը ուներ ընտանիք, բնականաբար բողոքում ա, որ շատ ա աշխատում, հոգսերը շատ են, ազատ ժամանակ շատ քիչ ա ունենում և շատ քիչ ժամանակ ա կարողանում տրամադրի իր մարմնի և հոգու առողջության համար։ Հիմա, ես ձեզ խորհուրդ կտամ զերծ մնալ սթրեսից, և հիմա ձեզ կներկայացնեմ կանադացի հոգեբան, բնագետ Սելիեի առաջ քաշած վարկածը, նա և ինչպես նաև նա առանձնացրել է սթրեսի երկու ազդեցություն, ֆիզիկական սթրեսի ֆիզիկական ազդեցություն և սոցիալական ազդեցությունը, հիմա ես ձեզ կասեմ ինչպես է ֆիզիկապես, ֆիզիոլոգիական ազդեցությունը ինչպես է լինում։ Սելիեն բաժանել է 3 փուլի, սթրեսի փուլերը, առաջին փուլը դա տագնապի փուլն է, այսինքն այդ վիճակում, երբ դու ընկնում ես սթրեսային իրավիճակում, ինչ է կատարվում քեզ հետ, քո մոտ սկսվում է խուճապ ու մի անորոշ անելանելի վիճակ, այս փուլում ցանկացած մաներ բան ազդում է քո հոգեկան հավասարակշռություն և տվյալ պահի վրա։ Ենթադրենք, եթե դուք շատ լարված եք ու ինչ-որ հեռախոսազանգ եք ստացել, որին բացարձակապես չէիք սպասում և կողքից մեկը հարցնում է, հա, ինչ ա եղել, դուք չեք ասում, հասկանում ես, այսպիսի բաները, դուք մի անգամից կամ գոռում եք, կամ հանգիստ թողինձ, կամ ինչ-որ շատ ագրեսիվ ռեակցիա եք տալիս, որովհետև ձեզ վրա ազդել են արտաքին սթրեսորները ու դուք ունեք ներքին տագնապ։ Շատ վատ է, որ այդպես է, որովհետև ինչ է լինում ներքին տագնապից հետո, ներքին տագնապին հաջորդում է պարտադիր դիմադրությունը։ Այս փուլն էլ անվանում ենք դիմադրության փուլ, ինչ է իրենից ներկայացնում դիմադրությունը, սա հնարավորություն է տալիս օրգանիզմին, որպեսզի ինքը պայքարի ստացած ինֆորմացիայի դեմ, ստացած ինֆորմացիայի բացասական կողմի դեմ։ Եթե կենսաբանորեն բարձր իմունիտետ և բարձր ֆիզիկական կայունություն ունի ձեր օրգանիզմը, ապա հնարավոր է հաղթահարվի այս փուլը, սակայն եթե ժամանակի ընթացքում դուք ձեռք եք բերել տարբեր հիվանդություններ, ձեր ֆիզիկական վիճակն էլ բավականին թույլ վիճակում է գտնվում, ապա շատ դժվար է լինելու այս փուլի հաղթահարումը, ու եթե այս փուլը չհաղթահարվեց, շատ ցավալի հետևանքներ կունենա, որովհետև կգա երրորդ փուլը, ուժասպար լինելու, հյուծման փուլ է կոչվում, ու ուժասպար եղած ժամանակ այլևս անհնար է և անիմաստ է նույնիսկ պայքարել ստեղծված իրավիճակի դեմ։ Ինչի է, որ շատ մարդիկ, երբ որ ընկնում են ինչ-որ ծանր իրավիճակում կամ թեկուս կոմայի մեջ, ասում են, սա ներշնչանքը արեց, այնքան ներշնչեց, այսօր ընկավ, ու դա հենց այնպես ասված չի, այդ ներշնչանքը ինչ է, մարդը միջև այդ ծանր հյուծման փուլին հասնելը, անցել է այս 3 փուլերը, սկզբում տագնապի փուլ, երբ ստացել է ինֆորմացիան, հետո ընկել տագնապի մեջ, խուճապի մեջ, հետո փորձել դրան դիմադրել, սակայն չի կարողացել ոչ ֆիզիկապես, ոչ հոգեպես, ու հասել է 3-րդ հյուծման փուլին, որը որ շատ-շատ դեպքերում տանում է մահվան։ Այնպես որ զգուշ եղեք և թույլ մի տվեք, որ շատ փոքր մանրուքները ձեր կյանքի վրա շատ մեծ ազդեցություն ունենան, որ հետագայում էլ փոշմանելու առիթ ու կարիք չլինի։ Ինչպես նաև շատ
Stresi en bakım, stresi en hangetsnum, mer molutknere, anhangestutunere, inçpes nayev arhestatin stehtvat tarapanknere. İnçesa nşanakum, muremen hima yes ses kapatmem, italatsineri araç kaşat varkatsa, xandot kanant yev tagamartkans masin inçen asum ispanatsi hokebannere yev bnagetnere. Kani vol bnutsunits tervatse kanant aveli mikich խանդոտ լինել քան տղամարդկանց, ասում են, որ փորձեն արել, կինը, որը չափից դուրս խանդոտ է, տեսախցիկները տեղադրել աշխատավայրում, որտեղ որ ամուսիններ աշխատում, ինչպես նաև ձայնագրիչ սարքը միշտ եղել է ամուսնու կոստյումի գրպանում, որի մասին որ տվյալ տղամարդը չի իմացել, ու եղել են դեպքեր, որ տղամարդը գործի բերումով հանդիպում է ունեցել տարբեր կանանց հետ, գործի բերումով չորչապով երևի ջերմ են շպվել, կինը բաժանվել է նրանից, ընդհուպ հասել է նրան, որ կինը սպառնացել է ադրճանակով սպանել նրան. Այսինքն, այս կնոջ մոտ կոնկրետ արձանագրվում է հոգեկան հիվանդություն, սա արդեն երկրորդ փուլն էր, ինքը ինչ ա եղել, տագնապի մեջ ա եղել, մտածելով թե ամուսինը իրեն դավաճանում է, հետո դիմադրելու փուլը, պայքարելու փուլը, ինչ արել, տեսախցիկ եւ ձայնագրիչ սարքա տեղադրել ամուսնու մոտ, որտեղ որ հնարավոր էր, ու հյուսման փուլին չհասած բաժանվելա կամ սպառնացելա ամուսնուն, չգիտեմ, շատ ցավալի է։ Մյուս իսպանացիների առաջ քաշած վարկածը մարդկանց շփման տարիքային տարբերությունն է, այսինքն վերցրել են մի ընտանիք, որտեղ կինը տղամարդուց մոտավորապես 20 տարով մեծ էր, կինը բավականին ունեցվածք ուներ և տղամարդը, որը 20 տարի ավելի երիտասարդ և գրավիչ տեսք ուներ, ամուսնացել էր այդ կնոջ հետ, ինչ էր տեղի ունեցել, կրկին խանդ, կրկին համարյա նույն բովանդակությունը և վերջում ստացվել էր ոչ թե բաժանում, այլ այդ կինը սպանել էր այդ երիտասարդ տղային, հետո ինքը իրեն նրանց մոտ անգամ հյուծման փուլն էր, այդ սպառման փուլն էր անցել, որովհետև կինը ամուսնացել էր, ուներ երիտասարդ գեղեցիկ ամուսին, սակայն անընդհատ խանդել, վերջում հանգեցրել էր այս ամենը մահվան, ինչպես նաև վերցրել էին մեկ ուրիշ օրինակ, տարիքով մեծ տղամարդ, եթե չեմ սխալվում 27 տարի մեծ տղամարդ էին վերցրել, և կին, կրկին ամուսնացած, որքան էլ զարմանալի էր, կինն էր խանդոտ եղել այս դեպքում, տարիքով փոքր կինն էր խանդոտ եղել և անընդհատ խանդել էր ամուսնուն, սակայն երկար հոգեբանական փորձարկումներից հետո պարզվել էր, որ նրանք շատ անհաշտ են իրականում, պարզապես արտաքնապես են այդպես ցույց տալիս, որ ամեն ինչ նորմալ է, ու հոգեբանները համոզվել էին, որ երկուսի մոտ էլ բավականին խորը հոգեկան խնդիրներ կան, երկուսն էլ շատ ծանր վիճակում են գտնվում, այսինքն ինչ է դա նշանակում, երբ որ վեճ է սկսվում նրանց մոտ, նրանք պատրաստ են մեկը մյուսին ամենավերջին կերպով վիրավորելուն, սա նույնպես շատ լուրջ խնդիր է և նրանք աշխատել էին երկուսի հետ էլ, սա իսպանացիների փորձն էր, իսպանացիների կատարած փորձը, մի փոքր էլ խոսեմ տեսական առումով, հետո ձեզ գործնական կբացատրեմ գործնականապես, թե ինչ կարելի անել, որպեսի ազատվել սթրեսից, ուրեմն, ինչպես ասացի, կա սթրեսի ֆիզիոլոգիական ազդեցություն և սթրեսի սոցիալ-հոգեբանական ազդեցություն, իմ նշած իսպանացիների օրինակներում և սոցիալ-հոգեբանականն էր, և ֆիզիոլոգիականը, ֆիզիոլոգիականը, որ տարիքային տարբերություններ էր, իսկ սոցիալ-հոգեբանականը խանդը և մնացած տարբեր իրավիճակները։ Հիմա ես ձեզ ես մի քիչ հայավարի կբացատրեմ ստրեսի փուլերը, որոնց միջոցով անցնում ենք մենք, ուրեմն բացի դիմադրության հյուսման և
Տագնապի փուլից ես ձեզ կներկայացնեմ 3 ենթափուլեր։ Օրինակ, մոտեցման փուլը, հարցի մոտեցման փուլը ինչպես է դա կատարվում։ Ենթադրենք, ձեզ այսօր հրավիրել են 2 անձնավորություն, ձեզ այսօր հրավիրել են տեղ։ Առաջինը հրավիրել է ֆիլմ դիտելու, երկրորդը հրավիրել է համերգ լսելու։ Ձեզ մոտ հիմա պետք է հարց առաջանա՝ գնալ համերգ, թե գնալ կինո, և ակամայից ձեզ մոտ ինչ-որ չափի ստրեսային վիճակ է առաջանում, այսինքն դուք ուզում եք թե մեկը, թե մյուսը, կամ դուք ընդհանրապես երկուսն էլ չեք ուզում, որն էլ ուզեք, ձեր ուղեղը անընդհատ այդ ուղղությամբ աշխատելու է, և անկախ ձեր կամքից արտաքին ստրեսորները հարվածելու են ձեզ, այսպես ու ասելու են ընտրի, ընտրի կամ ոչ ոքի մի ընտրի, ու դուք ակամայից ընկնելու եք ստրեսի մեջ։ Երկրորդ փուլը, դա խուսափման փուլն է, մի ուրիշ օրինակի վրա կբերեմ, ավելի հայկական օրինակի վրա երևի, թե օրինակ դուք վերցրել եք վարկ, ձեր վարկի ժամկետը եկել հասել է ու հիմա պետք է փակեք, շատ արդիական թեմա, ում դուռը թակում եք, փող չունի, այսօրում ձեռը կա, որ ինքը ունենա։ Հիմա ինչ պիտի անեք, 2 տարբերակ ունեք, կամ պետք է գան, եթե չմարեք վարկը, պիտի գան տունը բռնագրավել, իսկ եթե մարեք, որտեղից փող ճարեք։ Հիմա դուք ունեք հարցը լուծելու այսպիսի հնարավորություն, ինչ եք անում, գնում եք վերցնում եք երկրորդ վարկ, տանում եք փակում առաջին վարկը ու հետո այդպես շարունակ, միջև հասնի նրան, որ էլ ձեզ ոչ մեկ վարկ չտա ու արդեն բռնագրավեն ձեր գույքը կամ տունը։ Մյուս փուլը, մյուս ենթափուլը մոտեցում խուսափում փուլն է, սա ավելի արդիական է, արդեն դեռահասությունից հետո հասուն շրջանում, ինչ է սա իրենից ներկայացնում, ենթադրենք դուք արդեն 18 կամ 19 տարեկան եք ու ժամանակն է ընտրել ուսում թե աշխատանք։ Դուք մտածում եք, եթե վերցնեք ուսում, ապա 4 տարի ուսում, այնուհետև 4 տարի վարձ, մնացած գործեր, ժամանակ չեք ունենա ոչ մի բանի համար, սովորել եւ այլն եւ այլն, իսկ աշխատանքը, աշխատանքը կաշխատենք, փող կունենանք, սակայն առանց կրթության ոչինչ չի լինի։ Սա ընտրել չընտրելու հարցն է, ինչպես նաեւ եթե խորանանք նեղ կրթականի մեջ, ապա շատ դժվար ընտրություն է նաև թե ինչ մասնագիտություն ընտրել։ Մարդը, ով ունի շատ տարբեր բազմակողմանի զարգացած է, նրա համար շատ դժվար է մասնագիտություն ընտրելը, որովհետև ինքը մտածում է, որ ամեն ինչն էլ իր մոտ կստացվի, եթե ինքը ուզի, սակայն կողքի արտաքին ազդակները կրկին շատ մեծ են։ Մայրը ցանկանում է դառնալ իրավաբան, հայրը ցանկանում է դառնալ ֆինանսիստ, ինքը ցանկանում է դառնալ բժիշկ, տատը ցանկանում է դառնալ դերցակ, պապը մի ուրիշ բան։ Սա արտաքին ստրեսորների հետևանքն են, որը որ կրկին խուճապի են մատնում տվյալ անձնավորությանը և կրկին նա ստրեսի մեջ է։ Հենց դա է պատճառը, որ շատ դպրոցահասակ, որ արդեն վերջին տարիներն են դպրոցի, չեն կարողանում ճիշտ մասնագիտություն ընտրել ու շատ տարիներ հետո ասում են, պիտի լսեի սրան, պիտի լսեի նրան, պիտի սա դառնայի, պիտի նա դառնայի, և կրկին հայտնվում են տագնապի շրջանում։ Սակայն ինձ թվում է սա դեռահասության ճգնաժամ է, որը որ մի քիչ ուրիշ թեմա է, սրան կանդրադառնամ մեկ ուրիշ անգամ։ Հիմա շարունակենք, շարունակելով թեման, ասեմ, որ ստրեսի են ենթարկվում ոչ միայն մեծ մարդիկ, այլ նաև երեխաները նույնպես, օրինակ փոքր տարիքում դպրոց փոխելը շատ մեծ հոգեբանական ստրես է երեխաների համար, դրա համար ինչ են առաջարկում եվրոպացիները։ Նախքան դպրոցը փոխելը, եվրոպացիները մոտ 1-2 շաբաթ ամեն օր զրուցում են երեխաների հետ ու երեխաներին հոգեբանորեն տրամադրում դրան։ Իսկ ինչ ենք անում մենք հայերս, մաման պապան որոշում են, տունը փոխում ենք, երեխու դպրոցն էլ գնի 6-րդ դպրոցը, վսյո, որոշվեց հարցը։ Բալես, դու 2 շաբաթից գնում ես 6-րդ դպրոց, առանց հաշվի առնելով, որ այդ երեխան ունի այդ ընկերներ, ունի արդեն ինչ-որ դիրք, ունի շատ կառուցած բաներ, որոնց վրա որ չի կարելի քայլելով անցնել։
Դրա համար ինչ են առաջարկում եվրոպացիները, առաջարկում են ցանկացած որոշում, որը արվում է երեխայի հետ կապված, պետք է մինիմում մի շաբաթ երեխայի հետ տարբեր զրույցներով այնպես անել, որ արդեն երեխան ուզի, ոչ թե համոզել ես դպրոցը լավն է, արի գնանք ընդեղ, այլ երեխային բացատրել, որ կյանքի այս փուլում պետք է կայացվի այսպիսի որոշում, ու շատ լավ կլինի, որ դու համամիտ լինես, ոչ թե երեխային խաբելով եւ այլն։ Երկրորդը, ենթադրենք, եթե կյանքի բերումով այնպես է ստացվել, որ դուք ձեր հայրենիքից հեռացել եք մի ուրիշ երկիր, դա նույնպես երեխեքի համար շատ մեծ ստրես է, նոր լեզու, նոր երկիր, նոր մշակույթ, նոր մարդիկ, նոր ընկերներ, ու դու չգիտես այդտեղ դու կդառնաս ծաղրի առարկա, թե ինչ կլինի, որովհետև ճիշտ է, Եվրոպայում չեն ծաղրում վատ խոսելու կամ սխալ խոսելու վրա, համենայն դեպս, եթե երեխան գտնվում է տարիքային ճգնաժամի մեջ եւ ինքն էլ տեսակով մի քիչ փակ երեխա է, ակամա թե ակամա, այդ երեխան ընկնելու է շատ մեծ դեպրեսիայի ստրեսի մեջ, որը որ կարող է հետագայում դառնալ նաեւ մանկության վախերից մեկը, այսինքն երեխան դառնա պարփակված, հետո հասուն տարիքում, որ ասում են, դե մեր երեխան զուսպ է, մեր երեխան համեստ է, դա համեստություն չի, այլ ընդհակառակը դա մանկությունից եկած բարդություններն են, որի պատճառով էլ, որ երեխան հետագայում կարող է նաև ինքնահաստատման խնդիրներ ունենա, կոլեկտիվում չկարողանա ներգրավվել, չկարողանա իրեն գտնել տարբեր շրջապատում, ինչպես նաև շատ լուրջ ինքնահաստատման խնդիր ունենա։ Նաև լեզվական խոչընդոտները, լեզվական խոչընդոտները շատ-շատ են, հիմա հատկապես ամեն երկրորդ երեխա լոգոպեդի կարիք ունի անկեղծ ասած, որովհետև չգիտեմ ինչի, այս վերջին տասնամյակում շատ-շատ են երեխաները տարբեր խնդիրներով ծնվում, տարբեր արատներով, բայց լեզվականը ամեն երկրորդ երեխա, ամեն տանը գրեթե մի երեխան լեզվական խնդիր ունի։ Ինչ են առաջարկում կանադացի հոգեբանները եւ փորձագետները, նրանք առաջարկում են, որ ծնողը ամեն օր պարտադիր 25 րոպե երեխայի համար գրական լեզվով կարդա որևէ գիրք, այնուհետև երեխային խնդրի, որ երեխան այդ գիրքը պատմի իրեն գրականորեն։ Սա զարգացնում է երեխայի մտավոր աշխարհը, երեխայի գունավոր աշխարհը, ինչպես նաև լեզվական, շարահյուսական, ինչպես նաև տարբեր դժվարությունները հաղթահարելու համար է ստեղծված։ Այդ պատճառով էլ խրախուսվում է շփումը այդ տարիքի երեխաների հետ, որոնք գրեթե չունեն ոչ մի լեզվական խնդիրներ։ Մյուս ստրեսի պատճառը երեխաների համար դա տանը կատարվող փոփոխություններն են, օրինակ հաճախակի վեճերը կամ ամուսնալուծությունները, ցավոք սրտի ես շատ-շատ եմ հանդիպել եվրոպացիների, որոնց ծնողները բաժանված են, որոնք ընդհանրապես բաժանված են, ու շատ-շատ ցավալի է դա, որովհետև երեխաները իսկապես շատ ցավում են դրա համար։ Ես ձեզ մի բան կպատմեմ, մի անգամ մի երեխայի տանը վեճ էր եղել, ու այդ երեխան ինձ եկավ, ասեց, որ ես շատ տխուր եմ, որովհետև իմ ծնողները այսօր առավոտ վիճել են, ես չհարցրի իհարկե ինչի, ես երեխային մխիթարում էի, հետո երբ ինքը արտասվեց, ես հարցրի ինչի ես արտասվում, ու ինքը ցույց տվեց մի երեխայի, որի ծնողները բաժանված էին արդեն երկար տարիներ, ու ասեց, ես չեմ ուզում, որ ես իրան նման լինեմ, ես հարցրի, իսկ ինքը ինչ է, ինչի չես ուզում, ասեց, ես չեմ ուզում, որ իրան նման մի օր իմ մաման գա ինձ տանի, մի օր իմ պապան։ Ու դրանք շատ հաճախ ծնողները դրանք չեն տեսնում, բայց երեխաները դրանք շատ լավ զգում են։ Մյուսը ես կխնդրեի, որ դուք շատ հետևողական լինեք տանը ձեր բառապաշարի վրա, թե ինչ բառեր եք օգտագործում դուք ձեր երեխաների ներկայությամբ, թե ինչ բառապաշարով եք խոսում ձեր երեխաների հետ։ Ես շատ ցավում եմ, բայց մենք այդ մշակույթը չունենք էլի, որ կարողանանք մեր մեջ պահել ու գնալ կողքի սենյակում այդ հարցերը լուծել կամ սպասել երեխան քնի նոր, անպայման պետք է երեխայի մոտ մենք մեր
կողքի մարդուն, մեր զույգին պարտադիր պետք է նսեմացնենք, հավասարեցնենք պոլիշորի ու հետո երեխային ցույց տանք, ասենք այտես, էսա հերդ, այտես, էսա մերդ։ Դա շատ-շատ լուրջ հոգեբանական ստրես է երեխեքի համար ու դրանք մանկության ֆոբիաներ են կոչվում, որոնք հետագայում երեխաները մեծանալով գուցեև չկարողանան ձեզ ներել։ Անկեղծ եմ ասում, գուցե եւ ձեզ անսահման սիրեն, բայց նրանք միշտ հիշելու են, որ դուք, որ մայրը հորը, հորը մորը այդպիսի բարեր կամ այդպիսի արտահայտություններ արեց։ Ստրեսի հաղթահարման փուլը, քանի որ անցա երեխաներին, ուզում եմ փոքրինչ սահմանափակել, որովհետեւ այսօր երեխաների ստրեսից չէի ուզում խոսեի, մի քիչ շեղվեցի։ Երեխաներին ստրեսներից զերծ պահելու համար շատ բան պետք չի երեխաներին ստրեսներից զերծ պահել։ Երեխաներին մի տվեք օրը 10 ժամ հեռախոս։ Ինչ ենք անում մենք, որ ուզում ենք, ասում են, հեռախոսըդ վերցրու, մենակ ձենդ կտրի։ Ինչ ուզում ես դի նայի, մենակ ձենդ կտրի։ Այդպես չի լինում։ Չի կարելի այդպես անել, կամ չգիտեմ, ես շատ սխալ եմ համարում, որ մենք 8-9 տարեկան երեխային օրը 5-6 ժամ թողնում ենք համակարգչի կամ հեռուստացույցի դեմը։ Դա առաջին ստրես ծնող գործոնն է։ Ինչա, երեխան կռիվ-կռիվ է խաղում, նայում այն մյուսը, այն մյուսին է սպանում, հետո ինքը չի կարողանում դիմացին ինձ սպանի, ընկնում է ստրեսի մեջ։ Այդպես չի կարելի անել։ Դուք ձեր ձեռքով ձեր երեխային կամաց-կամաց տանում եք մահվան դուռ, հետո 10-12 տարեկանում ասում եք՝ «Դեմը չեմ կարում առնեմ»։ Այդպես մի արեք, ես ուղղակի խնդրում եմ, մեղք են։ Այդ սերունդը մեղք է, պետք չի 10 տարեկանից աչքերի, հոգեկան և նյարդային խնդիրներ ունենան։ Տեսել եք ձեր երեխան 2-3 ժամից հետո ոնց է ձեռքերը դողալով հեռախոսը բերում ձեզ տալի։ Ազատեք վատ լեքսիկոնից բառապաշարը, ազատեք վատ բառապաշարով ձեր երեխաների մոտ խոսելուց, բացարձակապես օգտագործեք հաճելի բառեր, որոնք որ նստված կտան ձեր երեխայի մեջ, ինչպես նաև փորձեք ձեր երեխայի մոտ ամեն ինչ անել, որ իր համար ամենակատարյալ ընտանիքի մոդելը լինի, երեխայի մոդելը, որովհետև փոքր տարիքում, երբ երեխաները դրսում նայում են մայր, հայր և երեխա, իրենց համար մոդելը դա է, երջանիկ ընտանիք։ Փորձեք ամեն ինչ անել, որ ձեր երեխայի համար երջանիկ ընտանիքի մոդելը լինի հենց ձեր ընտանիքը։ Մյուսը, սիրեք ձեր երեխաներին իր թերություններով և առավելություններով հանդերձ։ Կան ընտանիքներ, որոնք ցավոք սրտի ունեն խնդիրներ ունեցող երեխաներ, ես շատ եմ շփվել այդպիսի երեխաների հետ, ու շատ ծնողներ նկատել եմ, որ երբ տանը մարդ է գալիս, շատ ծնողներ նեղվում են ու փորձում երեխային ձեռքը հեռախոս, պլանշետ կամ համակարգիչ տալ ու խցկել մի սենյակում, սենց ասած թաքցնել, որ մենակ ձենդ կտրի, խայտառակ չլինենք հյուրերի մոր։ Մի բան ասեմ, դա հարգանք չէ ինքներդ ձեր և երեխայի հանդեպ, որովհետև եթե դու քո երեխային այսօր վաղը թաքցնում ես, դու պետք է քո երեխային ներկայացնես այդ շրջապատին այնպիսին, ինչպիսին քո երեխան կա, իր առավելություններով և թերություններով հանդերձ։ Սա էլ է երեխայի համար շատ մեծ հոգեբանական ստրես, եթե փոքր տարիքից երեխան արդեն մերվում է շրջապատի հետ, հետո իր համար ավելի հեշտ է լինում այդ շրջապատում ինտեգրվելը և տարբեր դրսևորումներով հանդես գալը։ Ես ձեզ կխնդրեի, որ ձեր երեխաներին սիրեիք իրենց թերություններով և առավելություններով, ինչպես նաև այնպես անեիք, որ շրջապատն էլ ձեր երեխային ընդունի իր թերություններով և առավելություններով։ Հիմա երեխաներից անցում ենք կատարում մեծերին։ Ես գործնականորեն ձեզ կպատմեմ, թե ինչ են առաջարկում կանադացի և իսպանացի գիտնականները, հոգեբանները ստրեսներից խուսափելու համար։ Առաջին հերթին, եթե դուք ունեք ընտանեկան լարված իրավիճակ, ինչ պետք է անեք։ Իսպանացի գիտնականները խորհուրդ են տալիս մեկ շաբաթով լքել այդ բնակարանը, որտեղ դուք ունեք վեճեր։ Լքել բնակարանը, թողնել ամեն ինչ այնտեղ, հեռախոս, բոլոր կապի միջոցները։
բոլոր կապի միջոցները, որը որ ձեզ հնարավորություն կստեղծի այդ ընտանիքում կամ այդ տանը կապի միջոց հաստատելու։ Մեկ շաբաթով հեռանում եք տնից, մոռանում եք ամեն ինչի մասին, հետո վերադառնում եք մեկ շաբաթ հետո հետ, եւ ում հետ որ անընդհատ խնդիրներ էիք ունենում, խոսում եք նրա հետ ու այսպես ասած բարիշում։ Սա իսպանացիների տեսակետն է։ Ինչ են առաջ քաշում կանադացիները։ Կանադացիները մի քիչ ավելի խիստ ու դաժան են, նրանք առաջարկում են մեկ ամսով բաժանում։ Ասեմ ավելին, նրանք առաջարկում են, որ մեկ ամսով ցանկացածը գտնի իր համար ուրիշ զույգ, մեկ ամսով տղամարդը գտնի իր համար նոր կին, կինը գտնի նոր տղամարդ, ու մի ամիս հետո իրանք եթե հասկանան, որ իրար պետք են, նորից գան միանան, եթե հասկանան, որ իրար պետք չեն, իրար ձեռք չեն տալիս, ուրեմն բաժանվեն։ Այս մի քիչ համամիտ չեմ կանադացիների հետ, բայց սա նրանց առաջ քաշած վարկածն է, չեմ կարող ոչինչ փոխել, ուղղակի ներկայացնում եմ ձեզ։ Հիմա ինչ են առաջարկում իսպանացիները, երբ դուք ստրեսի տարբեր փուլերում եք։ Առաջին փուլը, ինչպես հիշում եք, տագնապի փուլն է, անհանգստությունը։ Եթե դուք ունեք շատ անհանգիստ հոգեկան վիճակ, իսպանացիները առաջարկում են տաք ջրի լոգանք, առաջինը։ Ինչ են առաջարկում ջուրը, որը որ համարյա այրում է ձեր մարմինը, մի փոքր կարող եք սառեցնել, ոչ այդքան, ու չգիտեմ ինչի 23 րոպե են առաջարկում իսպանացիները, 23 րոպե առանց շամպունի, օճառի եւ առանց ինչ-որ հավելյալ քիմիական միջոցների, պարզապես տաք ջրով լոգան 23 րոպե։ Անկեղծ ասած, ոչ մի տեղ չգտա այդ թվի հետ կապված ինչ-որ ինֆորմացիա, դրա համար ոչինչ չեմ կարողացել, թե ինչու հենց 23 րոպե։ Այնուհետև տաք լոգանքից հետո նրանք առաջարկում են մութ սենյակ, բացարձակապես մքեցված, որ լույսի ոչ մի շող չլինի, ինչպես նաև անջատած լինի բոլոր տեխնիկական միջոցները, հեռախոս, համակարգիչ, iPad, պլանշետ, մի խոսքով բացարձակապես լինի լռություն, ցանկալի է ինչ-որ ծովային շատ մեղմ երաժշտություն, ու առաջարկում են քնել լոգանքից հետո քնել։ Երկրորդ գործնական փորձը, որը որ արել են իսպանացիները եւ կրկին առաջարկում են ստրեսից դուրս գալու համար, դա մեդիտացիայի փուլն է։ Ինչ է իրենից ներկայացնում, ինչ են առաջարկում, ճիշտ ասած չեմ հասցրել ամբողջությամբ այդ մեդիտացիան ուսումնասիրել, մի քիչ բժշկական էր, անկեղծ ասած այդ տերմինները չեմ կարողացել ճիշտ հասկանալ, պետք է խորհրդակցեմ դեռ բժիշկների հետ։ Մեզ նրանք առաջարկում էին օրվա մեջ 2 անգամ 15 րոպեով անել մեդիտացիա։ Ինչ-որ բժշկական բաներ էին առաջարկում, բայց ես ավելի պրակտիկ եւ տան պայմաններում իրականություն դարձվող տարբերակը ձեզ կասեմ։ Նրանք առաջարկում էին մի հարմար տեղ, ազատ տեղ, որտեղ չկան հետևակողքը դիմացը պատեր, ազատ տարածություն, տարածության վրա դնում ես ինչ-որ փափուկ բարձ կամ, չգիտեմ, ինչ-որ հաստ ադյալ, որ կարողանաս խաչած ոտերով հանգիստ նստել, մեջքը բնականաբար ուղում ես, կրկին մութ պայմաններում պետք է լինի, ու ցանկալի է կրկին երաժշտություն, շատ մեդիտացիոն երաժշտություն, շատ ցածր ձայնով, որ այն չխանգարի։ Ինչ ենք անում, ոտքերը խաչած նստում ենք, ձեռքերը թողնում ենք ազատ, որքան հնարավոր է, մեջքը ուղիղ, ու անընդհատ 2-3 րոպե անընդհատ խորը շնչում, արտաշնչում ենք, շնչում, արտաշնչում ենք, որքան հնարավոր է, դա պետք է երկար տևի շնչել արտաշնչելու գործընթաց, ու այդ ամենը պետք է լինի աչքերը փակ վիճակում։ Ինչ են առաջարկում սրա համար իսպանացիները, ասում են, որ օրը պետք է 2 անգամ դա անել, 15-15 րոպեով, մեկը երբ որ դու արթնանում ես, որովհետև երբ որ դու արթնանում ես, մարմինը ունի խնամքի կարիք, ու այդ խնամքը պետք է հենց լինի մեդիտացիայի միջոցով, ու երկրորդ 15 րոպեն պետք է անես, երբ օրը ավարտվում է, մինչև անկողին մտնելը, մինչև քնելը, դու կրկին պետք է լիցքաթափվես եւ մարմնի, այսպես ասած, բոլոր բացասական լիցքերը
սկզբունքները դուրս թողես եւ դրա համար նույնպես առաջարկում էին այս մեդիտացիան։ Երրորդ գործնական փորձը, որը որ արել էին գրքին իսպանացիները, դա յոգան է։ Ճիշտն ասած, ոչինչ չեմ կարող սրա մասին շատ մանրամասն ասել։ Պարզապես նրանք առաջարկում էին խմբակային յոգա, չգիտեմ ինչի, չեմ հասցրել դեռ ամբողջությամբ ուսումնասիրել, միայն կարող եմ ձեզ այս ինֆորմացիան տալ, որ նրանք առաջարկում էին նաև յոգա։ Ուրեմն հիմա անդրադառնամ կանադացիների փորձի վրա, թե կանադացի հոգեբանների փորձը ինչի էր բերել, նրանք ինչ էին առաջարկում, երբ մարդ գտնվում էր ստրեսի վիճակում։ Կանադացիները հիմնականում առաջարկում էին ակումբներ հաճախել, նրանք ասում էին, որ ստրեսից դուրս գալու և լիցքաթափվելու համար մարդ պետք է ինչ-որ ֆիզիկապես թոթափի իրեն, մտածում էին, որ ամենալավ միջոցը դա պարն է, իսկ պարը կարող է ուղեկցվել մի գավաթ ալկոհոլով, ու դրա համար առաջարկում էին, որ եթե մարդ ստրեսային իրավիճակում է կամ արդեն ինչ-որ տագնապի կամ դիմադրության փուլում է, նա կարող է հաճախել ակումբ, խմել մի գավաթ վիսկի կամ թեքիլա, պարել, լիցքաթափվել և վերադառնալ տուն։ Սա նրանց առաջ քաշած տարբերակներից ամենաառաջինն էր, որով հետև պարզվել էր, որ այդ գիտնականների ուսումնասիրությունները ցույց էին տվել, որ մարդկանց 78%-ը հենց այդպես էլ վարվում է ստրեսի մեջ գտնվելու ժամանակահատվածում։ Ինչպես նաև իսպանացիներին վերջացրել էին, ինչպես նաև կանադացիները առաջարկում էին բացարձակապես մեկուսանալ բոլորից։ Ինչ է դա նշանակում, սա ավելի մի քիչ դաժան փուլ է, որ ճիշտն ասեմ, որովհետև երբ մարդ գտնվում է ծանր հոգեկան վիճակում, ես կոնկրետ խորհուրդ չէի տա, որ ինքը մենակ մնար, լինում են պահեր, երբ մարդ պիտի մենակ մնա, բայց ոչ շատ ծանր ստրեսի դեպքում, որովհետև շատ հնարավոր է, որ մենակ մնալու դեպքում մարդ իրեն փորձի ինչ-որ վնաս տալ, որովհետև երբ մենակ ես մնում, հավաքվում են բոլոր մտքերդ, ավտոմատ դու մտածում ես, որ դու ոչ մեկին պետք չես ու քո ապրելն անիմաստ է, ու այդ պարագայում, այդ լարված պարագայում ավելի գրգռված են լինում այդպիսի վատ և բացասական մտքերը, դրա համար ես խորհուրդ կտայի անպայման ծրվել, զբոսնել, լսել լավ երաժշտություն, կարդալ գրքեր, զբաղվել ինչ-որ հետաքրքիր գործով։ Սա էլ կանադացիների փորձն էր, որը որ ներկայացրի ձեզ։ Հիմա ես կցանկանայի իմ անձնական կարծիքն էլ ձեզ ասել, իմ անձնական փորձը, որպես սոցիալ հոգեբան, ուրեմն ես շատերի հետ եմ զրուցել ես վերջին մի ամսում, որոնք անընդհատ ինձ բողոքում են, որ տանն են, չգիտեն ինչ անեն, չգիտեն ինչով զբաղվեն։ Ես հիմա ասեմ, թե ինչով եմ ես զբաղվում, ինչպես տեսնում եք, ես ձեզ համար թարգմանում եմ և տարբեր լեզուներով, թե հայերեն, թե գերմաներեն, անգլերենից թարգմանում եմ տարբեր հոդվածներ, տարբեր հետաքրքիր նյութեր, ես պարապ չեմ մնում, ինչպես նաև աշխատում եմ համակարգչով, ինչպես նաև աշխատում եմ Skype-ով։ Ասեմ, որ հիմա ես ավելի շատ եմ աշխատում, քան այն ժամանակ, երբ կորոնավիրուս չկար։ Հետևաբար ես չունեմ շատ ազատ ժամանակ ու չեմ ենթարկվում շատ ստրեսների, բայց քանի որ դուք շատ ստրեսների եք ենթարկվում ու ինձ խնդրել եք, որ ես առաջարկեմ տարբերակներ, ես հիմա ձեզ կառաջարկեմ տարբերակներ։ Եթե դուք տիրապետում եք ինչ-որ երաժշտական գործիքի, ապա անպայման խորացրեք ձեր գիտելիքները, դա առաջին։ Երկրորդ, եթե դուք միշտ մանկուց երազել եք, այ ես կուզեի կիթառ նվագել, այ ես կուզեի ջութակ նվագել, ապա այսօր հենց այդ օրն է, որ դուք գտնեք դասեր, գտնեք մարդիկ, ովքեր ձեզ կօգնեն, որ ձեր երազանքը իրականացնեք։ Մյուսը, ես շատ կուզեի, որ իմ սերունդը կամ ինձանից փոքր տարիքի սերունդը կարդար գրքեր ու շատ գրքեր կարդար, ոչ միայն հայկական դասականներին, այլ նաև արտասահմանյան գրքեր, ինչպես նաև ժամանակակից գրականությունն էլ չեր խանգարի։ Ես ձեզ խորհուրդ կտամ
գրքեր կարդալ, ինչ որ չգիտեմ, ձեր հետաքրքրությունների սահմաններում, ինչպես նաև հմտացեք այն ամենի մեջ, ինչի մեջ կուզեք սովորեք համակարգչային տարբեր ծրագրեր։ Ինձ թվում է այս մի ամսում մարդիկ անգամ կարող էին լեզու սովորել, նոր լեզու, որովհետև ժամանակը այնքան շատ է, դու եթե օրվա մեջ 4-5 ժամ էլ տրամադրես ես մի գործին, դու հաստատ կարողանայի ինչ-որ լավ նիշի վրա կանգնել։ Հիմա ես ինչ եմ կարդում հիմա, ես կարդում եմ Գյոթեի Ֆաուստը, սա նվեր եմ ստացել մի հրեա կնոջից այս գիրքը, ու կարդում եմ, ճիշտն ասած ինքը ինձ հարցրել էր ինչ նվիրի, ես խնդրել էի այս գիրքը նվիրեր, որովհետև մի 2-3 շաբաթ անընդհատ գնում էի գրախանութ, նայում էի այս գրքին ու հետ էի գալիս, հետո այդ կինը ինձ նվիրեց, ասեմ, որ շուտով կվերջացնեմ։ Ինչ խորհուրդ կտամ ձեզ, ինչ էի կարդում միջև Գյոթեի գիրքը, միջև Գյոթեի գիրքը կարդում էի Ալբերտ Էյնշտեյնի կատարած տարբեր աշխատանքներ, նրա մտքերը, ինչպես նաև, թե ասեմ, որ Ալբերտ Էյնշտեյնը ոչ միայն հանճարեղ ֆիզիկոս է եղել, այլ նաև շատ լուրջ հոգեբան, եթե ուսումնասիրենք, որովհետև շատ հետաքրքիր մտքեր է արտահայտել, եթե ժամանակ ունենամ, անկեղծ ասած, կթարգմանեմ այս գիրքը հայերեն ձեզ համար, և ինչ խորհուրդ կտամ ձեզ կարդալու, մեր ժամանակակիցներից ում եմ կարդացել եմ, իմ շատ լավ ընկեր Թադևոսի Ապրիլյան քառորյա պատերազմի մասին գիրքը, Մեռնող Սլաքներ, բոլորիդ խորհուրդ կտամ կարդակ, որովհետև ինքն էլ Թադևոսն էլ Ապրիլյան քառորյայի մասնակից է ու անցել այդ դաժան ճանապարով ու գրել էս գիրքը, ու ինձ թվում է ցանկացած մեկը մեզանից պարզապես պարտավոր է էս գիրքը ձեռք բերի և կարդա, նորից եմ ցույց տալիս, կարող եք Հայաստանում ձեռք բերել, ու շատ ուրախ եմ, որ այս գիրքը ունեմ, բոլորիդ, բացարձակապես բոլորիդ խորհուրդ եմ տալիս կարդալ։ Բացի գրքից ինչ խորհուրդ կտամ ձեզ, շատ խորհուրդ կտամ լսեք ջազ, այո, ինչի եմ ծիծաղում, որովհետև վերջերս ում ասեցի ջազ լսեք, ծիծաղացին ինձ վրա, երևի չգիտեմ ինչի համար, ինչպես նաև լսեք դասական երաժշտություն, դա նաև նույնպես շատ օգնում է։ Հիմա չեմ կարող խորհուրդ տալ գնալ դուրս զբոսնել, գնալ վազել և ուրիշ բաներ անել, սակայն կարող եմ խորհուրդ տալ, որ տանը միացնեք երաժշտություն, եթե հարևաններին կխանգարեք, ապա ականջակալներով բարձր երաժշտություն միացրեք և սկսեք այդ ռիթմով պարել, շարժվել ձեզ համար, ու ավտոմատ ձեր տրամադրությունը հաստատ կբարձրանա, ես կոնկրետ իմ փորձից եմ ասում, ու մյուս բան է, որը որ շատ կարևոր եմ գտնում իմ սեփական փորձից, եղեք բնությանը մոտ, ինչ է դա նշանակում, չեմ ասում հիմա տանից դուրս եկեք, գնացեք անտառ, տան պայմաններում կարող եք աճեցնել ծաղիկներ, խնամել բույսեր, կարդալ բույսերի մասին տարբեր հետաքրքիր պատմություններ, թե ինչպես են բույսերը աճում, ինչ են պետք բույսերին, ոչ միայն լույս ու ջուր է պետք բույսերին, այլ նաև մարդու խնամքը, եթե լսել եք, կար այսպիսի մի խոսք, չեմ հիշում ով էր ասել, ասում է, ես նրան ասացի, որ պատմի Աստծու մասին ծառին, ծառը ծաղկեց, ու դա շատ ճիշտ է, մենք պետք է ծաղիկների և բնության հետ շատ ուշադիր լինենք։ Եվ վերջում ես հույս ունեմ, որ այս պահքի ընթացքում բոլորդ մաքրել եք ձեր հոգիները չար և վատ մտքերից և ավելի բարի եք, քան առաջ, ու ես կուզեի, որ հիմա էլ դուք մաքրեք ձեր շուրջը, այսինքն ինչ է դա նշանակում, ես կցանկանայի, որ դուք լինեք ավելի մաքրասեր, հարգեք բնությունը, որովհետև եթե տեսնում եք, այս վիրուսային վիճակում շատ կարևոր է առողջ ապրելակերպը, հետևել բոլոր կանոններին, ինչպես նաև հետևել մաքրությանը, հաճախ լվացեք ձեր ձեռքերը, մաքուր պահեք ձեր հոգին, եղեք առողջ, եղեք երջանիկ,
բացարձակապես մի տրվեք սթրեսներին, եղեք սթրեսներից ազատ, ինչպես նաև ձեր կողքի մարդկանց հաճախ ասեք, որ իրենք շատ լավն են, իրենք ձեր կյանքում շատ արևներ են բերում և հավատացեք, որ դուք նրանց աչքին միշտ մի քանի աստիճան ավելի կբարձրանաք։ Եվ վերջում, եթե դուք ունեք ձեզ հուզող թեմա, կամ ինչ-որ հարցի շուրջ կցանկանայիք, ես խոսի ու ձեզ պատմեի Արտասահմանյան փորձագետների և հոգեբանների կարծիքը, ապա սիրով ես կսպասեմ ձեր նամակներին, շատ ուրախ եմ, որ հետևում եք ինձ, ասեմ, որ ես աշխատում եմ հենց ձեզ համար, և ձեր ցանկացած արձագանքն ինձ համար շատ կարևոր է, ձեզ ցանկանում եմ երջանկություն, առողջություն, եղեք միշտ ուրախ ու աշխույժ։ Ձեզ լավոր եմ ցանկանում, հույս ունեմ կհանդիպենք կրկին այս ֆորմատով մյուս անգամ, լավ մնացեք, բարին ընդ ձեզ։